Ու դրա համար նա գալիս է, ասենք, ազգային ժողով, ու սկսում է ապաշխարել, կոպիտ ասած, ասա, Արցախյան շարժումը փակում եմ, ես եմ փակում։ Պարոն Շաքարյանց, երեկ Փաշինյանը նույնականացրեց Արցախյան շարժումը, Ղարաբաղյան շարժումը և Արևմտյան Ադրբեջան, այդ Եվ այլն, հա։ կոչված շարժումը, ինչ է, չգիտեմ, ասաց, որ մենք հրաժարվում ենք Արցախյանից, դուք էլ, բայց պիտի հրաժարվեք Ղարաբաղից։ Սա ինչ էր։ Սա ինչ էր, նորմալ, ինքը կրկնում է այդ Արցախ արկածած խնդի խաղերը։ Հա, հիմա մենք ստիպված փաստում ենք, որ Թուրքիա Այսինքն լեգիտիմացնում է միջազգային հանրության մոտ։ Այո, այո, Ալիևին երևի խոստում է տվել, այդ խոստումը կատարում է։ Չեք հասկանում։ Անցյալ տարի ես հենց ձեզ հետ խոսելիս ես թաղավարում ասացի, չէ, որ արդեն կարծիք կա, որ Իլհամ Ալիևը և տեղի Դավաճանը, սա նույն MI6 հետախուզության երկու խամաճիկ, երկու ծառա։ Ու կախված են նույն չուլանում, Ռիչարդ Մուրի չուլանում։ Ռիչարդ Մուր իր խամաճիկների չուլանիկ ունի։ Այս չուլանիկում նաև Էրդողանը կախած։ Ու քանի որ Թուրքիան հիմա լռում է, Ալիևը չունի պաշտպանություն։ Չեք լսել, որ Ալիևը նույնիսկ, ասենք, իր զալիմանների միջոցով սկսել է Թուրքիան մեղադրել, որ յանի Թուրքիան իրան դավաճանում է։